կերպ փոխվում, քան երբևէ։ Այն գործը, որ նախկինում անում էին մի խումբ մարդիկ, հիմա անում են մեկը, համակարգչի առջև նստած։ Թվային տեխնոլոգիաների զարգացման ուսուցընթաց ամբողջ աշխարհում աճում է գործազուրկների թիվը։ Գումարած դրան էլ անընդհատ խախտվում են աշխատողների իրավունքները։ Պետական մակարդակով ինչ լուծումներ են առաջարկում ոլորտի պատասխանատուները։ Այս հարցին պատասխանելու համար այսօր հրավիրել ենք աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության աշխատանքի և զբաղվածության վարչության պետ Ժորա Սարգսյանին։ Պարոն Սարգսյան, որպեսզի սեփական իրավունքները կարողանանք պաշտպանել, առաջին հերթին պետք է իմանալ այդ իրավունքները։ Իհարկե մենք բոլորս չենք կարող անգիր անել աշխատանքային օրենսգիրքը, բայց կարող ենք իմանալ այն տարիական կետերը, որոնց պետք է տիրապետել, օրինակ աշխատանքային պայմանագիրը կնքելիս։ Որոնք են դրանք։ Համամիտ եմ ձեզ հետ, յուրաքանչյուր աշխատող աշխատանքային պարտականություններին հասնելուց առաջ պետք է իմանա իրավունքները եւ պարտականությունները, որոնց մի մասը ամրագրվում է աշխատանքային պայմանագրով։ Բնականաբար ամբողջական հնարավոր չէ ամրագրել պայմանագրով, որովհետև օրենս գրքով է կամ ենթավերձական ակտերով է ընդհանուր առմամբ ամբողջական կարգավորները տրված, բայց հիմնական էական պայմանները նախատեսված են լինում պայմանագրում, մասնավորապես խոսքը վերաբերում է իրենց աշխատաժամանակին, հանգստի հնարավորություններին, աշխատանքի վայրին եւ բոլոր հնարավոր աշխատավարձի չափին, որոնք կարծում եմ ամենակարևոր պայմանները, որ նախքան աշխատանքի անցնելը պետք է աշխատողները ծանոթանան եւ իմանան։ Այսինքն ըստ էության ստորագրելուց առաջ պետք է կարդալ ամեն դեպքում այդ մի քանի րոպեն չափսոսալ եւ գոնե կարդալ։ Բնականաբար պետք է կարդալ, նաեւ պետք է գործատուն պայմանագիրը կնքելուց հետո կամ անհատական իրավական ակտ ընդունելուց հետո մեկ օրինակը հանձնի աշխատողին եւ ամեն դեպքում պետք է իրազեկ լինի աշխատողը, թե ինչի տակ է ստորագրում, դրանով ինչ իրավունքներ է ունենում եւ բնականաբար ինչ պարտականություններ է ստանձնում։ Աշխատանքային պայմանագրի ինչ տեսակներ կան եւ յուրաքանչյուրի առանձնահատկությունը, եթե կարելի, այսինքն որպեսզի մարդը հասկանա, որ այս տեսակ պայմանագիրը ենթադրում է այսպիսի պարտավորություններ։ Եթե տեսակի մասին են խոսում, պայմանագիրը ունի երկու տեսակ՝ անորոշ ժամկետով կնքվող աշխատանքային պայմանագիր եւ որոշակի ժամկետով։ Տարբերությունները կայանում են նրանում, որ որոշակի ժամկետով աշխատանքային պայմանագրի դեպքում լուծման հիմքերը կարող են լինել նախատեսված օրենս գրքով տարբերվող անորոշ ժամկետով, մասնավորապես օրինակ որոշակի ժամկետի դեպքում նախատեսված ժամանակահատվածի ավարտը կամ որոշակի աշխատանքների կատարման ավարտը կամ որոշակի իրադարձության տեղի ունենալը, որը հիմք է աշխատանքային պայմանագրի լուծման համար։ Իսկ անորոշ դեպքում աշխատանքային պայմանագիրը, եթե նախատեսում է լուծել գործատուի կողմից, ապա այս դեպքում նաև բնականաբար պետք է հիմքերը նախատեսի, որտեղ աշխատաժամ պայմանագրում նախատեսված ժամանակի ավարտ որպես այդպիսի հիմք գոյություն չունի։ Եթե ես կարծում եմ, որ իմ աշխատանքային իրավունքները խախտվել են, ինչ պետք է անեմ։ Աշխատանքային իրավունքները խախտելու իրավունքների վերականգնման մի քանի լուծումներ որպես այդպիսին առաջարկված կան։ Առաջինը խորհուրդ կտամ նախ խոսել հենց գործատուի հետ ներկայացնելու համար, որ ինքը տեղյակ է իրավունքներից, որովհետև շատ դեպքերում նաև դա է խնդիր առաջացնում, որ աշխատողը չի իմանում իրավունքների մասին, բայց եթե արդեն է իրազեկ է տեղյակ եղել, որ կան խախտումներ, առաջինը ճիշտ կլինի հենց խոսել գործատուի հետ, բայց եթե դա որոշակի արդյունքի չի հանգեցնում եւ դրական լուծում չի ստանում, նա ունի մի քանի տարբերակ իրավունքները վերականգնելու, արդեն կամ դատական կամ արտադատական մարմինների միջոցով։ Իսկ դուք այս պարագայում ձեր գործառույթը ո՞րն է։ Դուք կարող եք միջ ձեզ դիմի եւ դուք զբաղվեք գործով, օրինակ։ Նախարարության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կանադրական գործառույթների շրջանակներում նախատեսված է միայն պարզաբանումների իրախորհրդատվություն տրամադրելը։ Մենք ընդհանրապես կարողանում ենք ներկայացնել իրավիճակը տվյալ պարագայում, օրենսդրական կարգավորումները, տվյալ դեպքում թե որ իրավունքն է խախտված կոնկրետ օրենսդրական, եւ նաեւ ցույց ենք տալիս ճանապարհները, թե ինչպես կարող են վերականգնել։ Նախարարությունը իրավասության շրջանակներում վերականգնելու կամ միջամտելու իրավասություն չունի։ Հաճախ են դիմում այս հարցով։ Բավականին հաճախ, կարելի ասել ամեն օր եւ օրական բազմաթիվ թե քաղաքացիների կողմից գրավոր դիմումների տեսքով, թե հեռախոսազանգերի տեսքով, թե կազմակերպությունների կողմից է նաեւ բնականաբար լինում բողոքներ, դիմումներ, որոնք վերաբերում են իրենց աշխատողների կողմից աշխատանքային իրավունքների խախտմանը։ Այսինքն սա երկուստեղ գործընթաց է։ Չեն կարող ասել, որ միայն գործատուներն են խախտում աշխատողների իրավունքները։ Լինում են շատ նաեւ հակառակորդներն են դիմում։ Այո, այո, լինում է շատ դեպքեր են լինում նաև, որ գործատուներն են բողոքում, որ աշխատողները խախտել են այն իրավունքները, որոնք ամեն պարտականությունները չեն կատարում, որը նախատեսված է պայմանագրով, եւ լուծումներ են ցանկանում իմանալ նաև մեզնից, թե ինչպես կարող են կանխել այդ։
Ուզում են ինչ-որ մեկին գործից ազատել, պարզում են ինչ լծակներ ունեն, որ կարողանան դա ձևակերպել։ Չեմ բացառում, որ նաև դա կարող է լինել հիմքում ընկած իրենց հարցադրումների, բայց շատ դեպքերում ընդհանրապես ուզում են իրենք իրենց աշխատանքային պրոցեսները ճիշտ կազմակերպեն եւ դրանով է պայմանավորված լինում իրենց կողմից հարցեր բարձրացնելը։ Իսկ այնքան դժվար է հիմա աշխատանք գտնել, որ հաճախ մարդիկ գիտակցելով, որ իրենց իրավունքները խախտվում են, շարունակում են աշխատել։ Կարծում եմ դուք էլ գիտեք, որ իրավիճակը հաճախ այդպես է եւ մտածում են գոնե այս աշխատանքը պահպան, եթե ես գնամ գործատուին ներկայացնեմ, նա կփնտրի մեկ այլ աշխատող եւ մենք գիտենք այդ արտահայտությունը հայտնի, որ ամփոխայինների մարդիկ չկան։ Ճիշտ է, դա աշխատաշուկայի առաջարկի եւ պահանջարկի անհամապատասխանության արդյունքն է, երբ որ իրոք աշխատողները շատ դեպքերում այդ խնդրի առջև կանգնած են, պաշտպանել իրենց իրավունքները, թե համակերպվեն այն իրավիճակի հետ, որը ստեղծված է իրենց համար։ Շատ լավ թեմա, այսպես թեմա եկանք, առաջարկի եւ պահանջարկի անհամապատասխանություն, այս խնդիրը լուծելու համար ինչ է պետք անել։ Ձեզ նախ երևի ներկայացնենք, թե ինչ մասնակիցներ, ինչ աշխատանքի պահանջարկ կա այսօր, որպեսի մարդիկ հասկանան, որ հենց այստեղ է պետք այս ուղղությամբ աշխատել։ Կարծում եմ, դա այն խնդիրն է, որը մեկ կառույց կամ մեկ նախարարություն չի կարող իրավունքել, դա ամբողջական տնտեսության մեջ բավականին մեծ միջոցառումը իրականացնելու արդյունքում են կարող լինել, բայց աշխատաշուկան, եթե ուսումնասիրենք Հայաստանի Հանրապետության, ապա կարող ենք ասել գրեթե բոլոր մասնագիտություններով, թե նախնական, թե միջին մասնագիտական, թե բարձրագույն մասնագիտություն ունեցողների մասով կա այդ խնդիրը գործազուրկների մասով, այսինքն կարելի ասել բոլոր մասնագիտություններով մենք այսօր ունենք խնդիրը աշխատանք չունենալու։ Իսկ որ մասնագիտությունները պահանջված, որ հեշտ է այդտեղ աշխատանք գտնել, միշտ կարելի է գտնել։ Այսօր, քանի որ բարձր տեխնոլոգիաների դարաշրջանում ենք ապրում, տեղեկատվական տեխնոլոգիաներ, ծրագրավորողներ, նաև սպասարկման ոլորտում է բավականին շատ աշխատատեղեր լինում, եթե տեսնում են գործատուների կողմից իրենց հայտարարած թափուրտեղերը, որոնք ներկայացնում են մեր զբաղվածության տարածքային կենտրոններին, հիմնականում լինում են սպասարկման ոլորտ, ծառայություններ, այդ որոշակի դեպքերում հիմնականում ցածր որակավորում ունեցող աշխատողների պահանջարկ են ունենում։ Միջին մասնագիտական, այո, այստեղ։ Նաև միջին մասնագիտական, բարձրագույն քիչ ավելի շատ են մեզ որպես հայտեր ներկայացնում, հաշվի առնելով երևի թե այն մոտեցումը, որ շատ դեպքում իրենք փորձում են իրենք իրենց թափուր աշխատատեղերը համալրեն, եթե խոսք գնում բարձր որակավորում ունեցող մասնագետների մասին։ Իսկ ցածր եւ միջին մասնագիտական որակավորում պահանջող մասնագիտությունների դեպքում շատ հաճախ դիմում են զբաղության տարածքային կենտրոններին։ Եկանք եւս մի կարեւոր թեմա, այս զբաղվածության տարածքային կենտրոններ, փաստորեն դուք ոչ միայն խորհրդատվություն եք մատուցում, այլ նաեւ օգնում եք գտնել աշխատանք։ Այսինքն զբաղվածության տարածքային կենտրոնների մասին, ցանկապես զբաղվածության գործակալության մասին ես վերջին օրին հարցում եմ շրջապատում, գիտեք, որ այսպիսի կառույց կա, օգտվել եք, եւ մեծամասնությունը տեղյակ չէ։ Ես մտածում եմ, որ այստեղ ոչ միայն տեղեկացվածությունն է, գուցե նաեւ արդյունավետությունը, այսինքն եթե մեկը գնա օգտվի եւ արդյունավետ լինի խորտայի շրջապատին, իր հարևանին, այդ ու ինչ է կարծում, դա կապված է արդյունավետության հետ թե չէ։ Թույլ տվեք մի փոքր զրոյի չհամաձայնեմ, ասեմ ինչու, որովհետև այսօր 82000 աշխատանք փնտրող է հաշվված տարածքային կենտրոններում, մեր թվով 51 տարածքային կենտրոնն ենք ամբողջ Հայաստանի Հանրապետությունում, իսկ 80000 թիվը արդեն խոսում է նրա մասին, որ այդքան մարդ գոնե ամենակիչը իրազեկեն, որ մենք Հայաստանի Հանրապետություն կա նման կենտրոն, եւ բնականաբար այդ 80000 թիվը ինքը ստաբիլ չէ, ավելանում է, պակասում է պայմանավորվածությանը, որ մարդիկ աշխատանքի են տեղավորվում կամ դուրս են գալիս հաշվառումից, հետեւաբար եթե մեր Հայաստանի Հանրապետության գործազրկների ամբողջ թվի մեջ նայենք, 80000 թիվը մոտավորապես 30 եւ ավելի տոկոս է կազմում, որոնք իմանալով եկել եւ հաշվառվել են, դիմել են կենտրոնին իրենց միջոցով աշխատանք գտնելու համար։ Մեր գործառույթները որպես այդպեսին երկու մասով կարելի է ներկայացնել։ Մի մասը դա միջնորդական գործառույթներն են, այսինքն գործատուները ներկայացնում են իրենց թափուր տեղերը եւ գործակալության տարածքային կենտրոնների միջնորդությամբ նրանք մի մասը տեղավորվում են աշխատանքի։ Եվ մյուս մասը դա զբաղվածության ծրագրերն ամենամյա, որոնք իրականացվում են այս պարագայում արդեն գործատուներին որպես այդպեսին կամ աշխատանք փնտրողներին անօրինական ցանց որոշակի ֆինանսավորումը իրականացում, որի արդյունքում խրախուսում են նրանց աշխատանքի տեղավորելը։ Ձեզ դիմողների քանի տոկոսն է աշխատանք գտնում, ունեք այդպիսի վիճակագրություն կամ ժամանակավոր զբաղվածություն գտնում, այդպիսի թվեր կան թե։ Թվերը կարելի ասել, որ դա կարող ենք ամփոփել, թե որքան են մեր միջնորդությամբ տեղավորում աշխատանքի եւ որքան են ծրագրերի միջոցով,
նա մոտավորապես տարվա կտրվածքով ուղղակի հստակ բնականաբար թիվ չի, բայց պատահում է 15-20% սահմաններում միջնորդությամբ եւ ծրագրերի միջոցով տեղարարող անձանց թիվը։ Գործում է զբաղվածության 51 տարածքային կենտրոն, նաև ովքեր որ չգիտեն, նրանց համար եւս շեշտադրենք, որ հասցեները, հեռախոսահամարները որտեղ կարող են իմանալ, այսինքն ձեր կայքում ամբողջը տեղադրված է։ Տեղադրված է ինֆորմիկեմ ԿՏՄ կայքում, այնտեղ կտեսնեն եւ տարածքային կենտրոնները, մեր կայքի միջոցով է կառավարումներով աշխատանք սոցիալական հարցերի նախարարության եւ առանձին զբաղվածության պետական գործակալության երկու տարբեր կայքեր մենք ունենք եւ այո կարող են ծանոթանալ եւ տարածքային կենտրոններին եւ իրենց գտնվելու հասցեներին եւ բնականաբար հեռախոսահամարներով կարող են ճշտել թե իրենք որտեղ պետք է մոտենան հաշվարկելու համար։ Ըստ էության կարելի է 114 զանգարել թեժ գծի հեռախոսահամարին, այնտեղ այս պահին ինչ ծրագրեր եք իրականացնում, եթե թվարկելու լինենք, դա դայակների աշխատավարձի փոխհատուցման ծրագիրն է։ Թվով մենք իրականացնում ենք 11 ծրագիր, ծրագրեր կան, որոնք երկու կոմպոնենտ ունեն, եթե դա էլ հաշվենք, 13 ծրագիր է ստացվում։ Այո, ինչպես արդեն նշեցիք, ծրագրից մեկը դայակների ծրագիրն է, որը հետ կապված մենք մեկ անգամ եւս զրուցել ենք, ասեմ, նա բավականին ակտիվ իրականացնում է ծրագիրը, այսինքն մենք երբ որ նախորդ անգամ հանդիպեցինք, կառավարության որոշումը նոր էր ուժի մեջ մտել եւ մենք ծրագրերը չենք սկսել իրականացնել, արդեն անցել է 2 ամիս մեր ինչ ծրագրերը մեկնարկել են եւ բավականին մեծ ակտիվություն ունենք, նույնիսկ ավելին ենք սկսել քանակի առումով իրականացնել, քան նախորդ 200-ը նախատեսված, բայց հիմա արդեն մենք 200-ը գերազանցել ենք եւ ավելի տարվա կտրվածքով ավելի մեծ կլինի թիվը, քան նախատեսված է եղել հաշվի առնելով այն ակտիվությունն են արձագանքը, ինչը մենք ստացանք աշխատաշուկայից, երիտասարդ մայրերից աշխատանքի վերադառնալու ցանկություն ունեցող անձանցից, ովքեր նույնիսկ այն քանակությունը, որը մենք կգերազանցենք, բայց ելի չի բավականացնի այն ամբողջ պահանջարկին, որը այսօր աշխատաշուկայում իրականության մեջ մենք ականատես եղանք, եւ սա բնականաբար հաջորդ տարի մեր քաղաքականությունը մշակելիս մենք նկատի ունենանք, բայց ծրագրերը բնականաբար միայն սա չէ, ունենք մի շարք ծրագրեր, որոնք ուղղված են եւ մասնագիտական ուսուցմանը, այդուք ինչպես նշեցիք, աշխատաշուկայում այսօր խնդիր կա, որ փոխվում են մասնագիտացումները, որակավորում, նոր որակավորումներ, հմտություններ են պահանջվում, սա բնականաբար արդիական է եւ դրա հետ կապված մենք ծառայված մասնագիտության մասնագիտական պրակտիկա անցկացնելու հնարավորություն են նաև տալիս աշխատողներին, անմիջական ցանց մասնագիտական ուսուցում, գործատու միանվա փոխհատուցում, այլ վայրում աշխատանք գտնելու հնարավորություն, եթե ինքը համայնքում չի կարողանում կամ մոտ 37 կիլոմետրից մոտ տարածաշրջանում չի կարողանում գտնել, սրանք մի շարք ծրագրեր են, որոնք արդեն իսկ մեկնարկած են երիտասարդ մայրերի մասնագիտական ուսուցում, ովքեր մինչև 30 տարեկան են, չաշխատող մայրերի, հենց չաշխատող մայրերի մասին է խոսքը, այսինքն տարբեր ծրագրեր կա, մեկը դայակ վարձել է դա աշխատող մայրերի համար նախատեսված, բայց ունենք եւս մեկ ծրագիր, որը չաշխատող մայրերի համար մասնագիտական ուսուցում մասնելու համար 5 ամիս ժամանակահատվածով, որը նրանց հնարավորություն կտա կամ այդ գործատուի մոտ, կամ եթե այդ գործատուի մոտ չհնարավորություն չի լինում ուսուցում անցնելուց հետո աշխատանքի տեղավորվել, ամեն դեպքում աշխատաշուկայում դառնում են որոշակի չափով մրցունակ։ Այսինքն ըստ էության դուք օգնում եք աշխատաշուկայում անմրցունակ անձանց եւ ծրագրերի մեծ մասը միտված է իրենց։ Այսինքն աշխատող մայրեր, դեռևս չաշխատող մայրեր, հաշմանդամություն ունեցողներ, երիտասարդներ եւ ընդհանրապես փորձ չունեցողներ, ովքեր կարող են համարվել ակտիվ աշխատուժի կարգավիճակ ունեցողներ։ Մասնագիտական դրությունը այսօր մարդու կյանքի ոչ թե մի փուլի խնդիր է, այլ կյանքի տարբեր փուլերում մենք բախվում ենք այդ խնդրին, որովհետեւ աշխատաշուկան շատ արագ է փոփոխվում ըստ էության, եւ հարցս այսպեսին է, կան ծրագրեր վերապրոֆիլավորման, ինչ որ ունակությունների արդիականացման ուղղությամբ։ Այդ մասնագիտական ուսուցումը, որ ասացի, կամ պրակտիկայի ծրագրերը, հենց նրանց է միտված, որ եթե որոշակի ժամանակահատվածում մարդը չի կարողանում աշխատանք կտրող գործազուր, աշխատանք կտրող կամ գործազուրը չի կարողանում իր մասնագիտությամբ գտնել աշխատանք, կամ իր մասնագիտությունը արդեն որոշակի ժամանակահատված պահանջարկ չի որպես այդպեսին աշխատաշուկայից դրսևորվում, հնարավորություն է տալիս վերապրոֆիլավորվելու եւ մեկ այլ մասնագիտության մեջ խորանալու, որի արդյունքում կարողանան գտնել աշխատանք։ Այդ նմանատիպ ծրագրեր մենք իրականացնում ենք։ Պրոստակցիան, ի՞նչ է պետք ավելի արդյունավետ աշխատելու համար։ Այս ոլորտում ավելի արդյունավետ, ավելի մեծ արդյունքներ տալու համար։ Բավականին դժվար է
պատասխան տալ 1 կամ 2 կամ գնահատել տալ արդյոք արդյունավետ է թե ոչ, դա ընդհանուր ժամանակն է ցույց տալիս։ Դա հարցը չէր ենթադրում, որ արդյունավետ չէ։ Նկատի ունեմ ավելի արդյունավետ։ Միշտ լինում է ցանկացած գործում։ Ամենօրյա նվիրված աշխատանքը, բնականաբար անթերի աշխատանք չի լինում, դա միանշանակ այդպես է։ Կարծում եմ ամենօրյա նվիրված աշխատանքի արդյունքում ունեն կարող լինել օրորի որոշակի չափով էլ ավելի բարելավելու կատարող աշխատանքները։ Շնորհակալություն։ Շնորհակալ։ Իմ հյուրներ աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության աշխատանքի զբաղվածության վարչության պետ Ժորա Սարգսյանը։ Կհանդիպենք։